Բարի լույս բոլորին, բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա ամառային հեռուստաընկերության բաց սենյակ ծրագրին, բարի օր ենք մաղթում կրկին բոլորիդ, բարի լույս Սևակ։ Բարի լույս Ասիա, բարի լույս Սիելի հեռուստադիտողներ, բարի լույս Սիելի բարեկամներ, ովքեր այս պահին մեզ հետ են եւ պատրաստվում են միասին անցկացնել առաջիկա րոպեները եւ այս ընթացքում մենք իհարկե կփորձենք նաեւ հաճելի եւ հետաքրքիր ինֆորմացիա փոխանցել մեր հեռուստադիտողներին։ Եվ ահա առաջին ինֆորմացիան, որի մասին կուզենայինք խոսել, այսօր ջրի համաշխարհային օրն է, սիրելի բարեկամներ։ Մարտի 22-ը նշվում է որպես ջրի համաշխարհային օր, և 1992 թվականին Ռիո դե Ժանեյրոյում տեղի ունեցել միավորված ազգերի կազմակերպության շրջակա միջավայրի և զարգացման համագումարը, և հենց այդտեղ էլ առաջադրվել է մարդկության ուշադրությունը սևեռել ջրային պաշարների պահպանության վրա, և հենց այսօրն էլ սահմանվում է հատուկ որպես համաշխարհային ջրի օր, որպեսզի կարողանան հատկապես մեկ օր բոլորի ուշադրությունը հրավիրել այդ խնդրին։ Հենց ՄԱԿ-ը իր հավանությունն է տվել այդ նախաձեռնությանը և 1900, ինչպես նշեց Սևակը, 1993 թվականին վճռել է ամեն տարի մարտի 22-ը նշել որպես ջրի համաշխարհային օր։ Եվ պետք է նշենք, որ աշխարհում բազմաթիվ պետական և ոչ միայն պետական տարբեր կազմակերպություններ, կառավարական կազմակերպություններ այս օրը հատուկ ուշադրություն են դարձնում ջրային պաշարների պահպանությանը և կազմակերպում է տարատեսակ միջոցառումներ, որպեսզի կարողանան և բնակչության և առհասարակ մարդկության ուշադրությունը սևեռել այնքան կարևոր ջրին։ Եվ իհարկե ցավոք, որ ՄԱԿ-ի փորձագետների տվյալներով ասում են, որ մոլորակի 1 միլիարդ բնակչությունը չի կարողանում ընդհանրապես օգտվել մաքուր ջրից։ Իսկ ահա նաև պետք է նշենք, որ գիտնականները պնդում են, որ թեև երկրագնդի 75% ջուր է, բայց այնուամենայնիվ դրա ընդամենը մի փոքրիկ մասն է պիտանի խմելու համար և ոչ միայն խմելու, նաև արդյունաբերության, տնտեսության զարգացման համար։ Եվ հենց պետք է նշենք, որ այդ շատ փոքրիկ մասի անխնա օգտագործումը, նաև վատնումը և ինչու ոչ նաև այդ օգտագործած ջրի վատ վերամշակումը հետագայում կարող է շատ լուրջ խնդիր դառնալ և համաշխարհային լուրջ աղետների հետևանք դառնալ ջրի պակասությունը։ Այնուամենայնիվ շնորհավորում ենք ջրի համաշխարհային օրը և ասում ենք, այն շատ օգտակար է մեզ համար, պետք չէ ջուրը աղտոտել, պետք է… Այո, ուղղակի պետք է խնամքով վերաբերվել և չվատնել բնության այն հրաշքը, որը մեզ տրված է, և հատկապես պիտի նշենք, որ հայկական լեռնաշխարհը բավականին հարուստ է ջրով և ոչ միայն սովորական ջրով, այլ նաև հարուստ է հանքային ջրերով, որոնք բավականին առողջարար են և աշխարհի տարբեր անկյուններից մարդիկ ուղղակի գալիս են և երբեմն նաև բժիշկների ցուցումով գալիս են Հայաստան և անցկացնում են իրենց առողջ ապրելակերպը, որպեսզի որոշակի հիվանդությունների ձեր փարզատվեն։ Այնպես որ մենք հայերս առավել կարևոր պետք է ուշադրություն դարձնենք, որպեսզի այդ մեծ հարստությունը, որ մեզ տրված է բնության և Աստծո կողմից, չփչացնենք, սիրելի բարեկամներ։ Եվ այսպիսով փակում ենք մեր առաջին մասը, գեղեցիկ երաժշտությունից հետո կվերադառնանք և կշարունակենք հետաքրքիր թեմաները։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ընթացքը և կրկին բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան, ասում ենք բարի լույս, տեղավորվեք, որովհետև շատ հետաքրքիր մի բանից պիտի խոսենք։ Մենք քիչ առաջ նշեցինք, որ այսօր ջրի համաշխարհային օրն է, և ոչ միայն ջրի, այսօր նաև տաքսիստների համաշխարհային օրն է, սիրելի բարեկամներ, և այո, իսկապես ամբողջ աշխարհում այս օրը, մարտի 22-ը, նշվում է որպես տաքսիստների միջազգային օր։ Իդեպ հենց այսօր 1907 թվականին Լոնդոնի փողոցներում հայտնվում են առաջին ավտոմոբիլները, ովքեր ունեին հարմարեցված հաշվիչներ։ Եվ ասենք, թե ինչպես սկսեցին տաքսիներին անվանել տաքսի, փոխադրողները հաշվիչը անվանեցին տաքսոմետր և այդուհանդերձ անհատական փոխադրամիջոցները կոչվեցին տաքսի, իսկ փոխադրողները տաքսիստ։ Իսկ ահա առաջին լոնդոնյան տաքսիները, հենց լոնդոնի աշխատող առաջին տաքսիները եղել են կանաչ և կարմիր գույն։ Իսկ ահա դեղին գույնը, որը մենք ավանդաբար համարում ենք տաքսու գույն, այն հայտնվել է ավելի շատ հերց
կորպորացիայի հիմնադիր Ջոն Հերցի թեթև ձեռքով։ Իսկ Հայաստանում տաքսի հասկացողությունը ընկալվում է մի այլ կերպ, որը միայն հայերի մոտ է, քանի որ նրանք տաքսիստները եւ լավ ընկերներ են եւ ճակերտավոր հակառակորդներ են։ Այո, եւ նաեւ հենց դրա մասին մենք ունենք հայկական ֆիլմ Տղամարդիկ, որի գլխավոր հերոսները հենց տաքսու վարորդներ էին եւ իրենց ընկերոջ համար պատրաստ ամեն ինչի։ Սա նաեւ ֆիլմեր ընկերության, նաեւ մաքուր ընկերության եւ ազնվության մասին։ Եվ իհարկե, սիրելի տաքսիստներ, շնորհավորում ենք ձեր մասնագիտական տոնը, ասում ենք, որ դուք իրոք շատ մեծ գործ եք կատարում մեզ համար։ Այո, եւ կարեւորը եղեք անփորձանք, թող միլը աչ լինի։ Այո, այս դեպքում ոչ թե կանաչ ճանապարհ, այլ նորմալ ասֆալտած ուղիղ ճանապարհներ ենք մաղթում մեր տաքսիստներին։ Եվ լավ ուղևորներով։ Այո, բարի եւ քչախոս ուղևորներ ենք մաղթում մեր տաքսիստներին։ Այսքան այս պահի համար, այժմ հիմա Վարսահարդարում։ Այո, Վարսահարդարում, որից հետո արդեն հարդարված կվերադառնանք տաղավար։ Վերադարձանք հարգելիներս մեր ընթացքին եւ այսօր խոսելու ենք մի հետաքրքիր փաստի մասին, խոսելու ենք ոդքերի մասին։ Այո, այնպես որ ովքեր տաքսիներ չեն օգտվում եւ ոդքով են մանկալիս, նրանք պետք է իմանան, թե ինչ է կատարում իրենց ոդքերի հետ, երբ շատ ոդքով քայլում են։ Օրինակ, սևակ։ Դե օրինակ, միջին վիճակագրական մարդը օրական քայլում է շուրջ 10,000 քայլ։ Եվ ընդ որում կանայք օրվա ընթացքում 5 կիլոմետրով ավելի երկար են քայլում, քան տղամարդիկ, եւ առհասարակ մարդ արած իր ամբողջ կյանքի ընթացքում քայլում է շուրջ 185,000 կիլոմետր ճանապարհ, այսինքն կարելի ասել, որ նա ամբողջ կյանքի ընթացքում կարող է երկրակնդի շուրջ 4 անգամ պտտվել։ Իսկ ոտքի ոսկորները ողջ ոսկրային զանգվածի 25%-ն են կազմում։ Եվ նաև նշենք, որ ոտքի վրա կա շուրջ 250,000 քրտն արտադրող գեղձեր, որոնք էլ հենց ամբողջ օրվա ընթացքում արտադրում են շուրջ 400 միլիգրամ քրտինք։ Իսկ ամենամեծ ոտնաթաթը ունի Meitu Magonense, նա հագնում է 65 համարի կոշիկ։ Պունջուրից փապուճներ հագնում է մարդ։ Ինչև է, սիրելի բարեկամներ, նշենք, որ կանանց մոտ ոտքերի հետ կապված խնդիրները շատ ավելի հաճախ են լինում, քան տղամարդկանց մոտ, եւ դրանց պատճառը հատկապես այն է, որ կանայք շատ են հագնում քիպ կրունգներով եւ անհարմար կոշիկներ ուղակի տեսքին տուրք տալու համար, այո։ Բայց ես կարող եմ հավատացնել, որ դա այդպես չէ, դա նրանից է, որ ամբողջ հոգսերը կանանց ուսերին են, նրանք քայլում են։ Այո, այո, նրանք քար են դատարկում, այո, ինչ արած խեղճ կանայք, դժվար թե շպիլկակաբլուկներով կանայք կարողանային անել այն, ինչ անում են տղամարդիկ։ Այսքանը այս պահի համար կոշիկների մասով, սիրելի բարեկամներ, շարունակենք այս թեման, այո, այո, դեռ շարունակենք, բայց տեսանյութից հետո։ Բարի լույս, սիրելի բարեկամներ, կրկին ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, արդեն մեր գործընկերուհին մեզ հետ է, եւ սիրով ու բարձր տրամադրությամբ ասում ենք բարի լույս Կարեն ջան։ Բարի լույս, բարի լույս, ես նույնպես շատ սիրով եւ շուպիտ առատ ասում եմ բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Դուք ինչպե՞ս եք։ Ես գիտեմ, որ դուք ինչու՞ դեռ չես թևակոխել գառնը։ Ոչինչ, ոչինչ, ստացվում է նաև այդպես, այնուամենայնիվ այս ձյունը մի փոքր մաքրեց, նաև օդը ախտազերծեց, այնպես որ հասցրել ձմռանը խաղալ։ Այո, հասցրեցին նաև գարնան ընթացքում խաղալ ձնով։ Ճիշտ է, այդ ձյունը մի քիչ ջրառատ էր, թե կուզ այդպես ծնագնդիկ։ Բայց ոչինչ, կարևորը, որ այն բնությանը բավականին օգտակար է, եւ մենք այս տարի գոնե չենք ունենա ջրի պակասության դժգոհություն։ Այո, ասում եմ, ջուրը առատ կլինի նաեւ այս տարի։ Կարծում եմ, որ ձյունը ոչ միայն բնությունն է մաքրում, այլև նաեւ իսկապես մարդկանց սրտերն է մաքրում։
Այո, իհարկե ինձ այդպես չի, որովհետև երբ ձուն է գալիս, ես շատ վատ տրամադրություն ունենում, որտեղ չեմ սիրում ձմեռ։ Ինչևէ, ինչից ենք այսօր խոսում։ Ուսանք ինքը իր գործը կանի։ Այո, թող ինքը բնությունը մաքրի այնուամենայնիվ։ Այսօր կխոսենք շատ տաք տրամադրություն ստեղծող պղպեղից, սև պղպեղից եւ անիսոնից։ Ուսանք, որ դրանք նույնպես ձեր տրամադրության բարձրացմանը իհարկե կնպաստեն։ Այո։ Անիսոնը շատ լավ համեմունք է հանդիսանում եւ նա մանավանդ կերակրող մայրերի համար, որովհետեւ ավելացնում է կերակրող մայրերի կաթը։ Եվ փոքրիկների համար, այսինքն հետեւաբար շատ լավ համեմունք է հանդիսանում։ Ինչպես նաեւ շնչառական, շատ սուր շնչառական նաեւ հիվանդությունների դեպքում, մանավանդ բրոնխիտի դեպքում շատ օգտակար է անիսոն օգտագործելը։ Կարելի է օգտագործել նաև մարսողական խնդիրների խանգարումներ ընդհանրապես ունեցող մարդկանց, ովքեր որ մարսողական խնդիրներ ունեն եւ օրգանները մարսողական ոչ լավ վիճակում են գտնվում, դա նույնպես շատ լավ նպաստում է։ Իսկ սև պղպեղը, մենք գիտենք, որ շատ ջերմ է, շատ տաք է, դրա համար ողնաշարի նաև նյարդի բորբոքման, ինչպես նաև ռևմատիզմի համար նախատեսված դեղամիջոցների բաղադրության մեջ է մտնում, քանի որ ունի շատ տաքացնող հատկություն, ինչպես նաև իհարկե արյունատար բոլոր օրգանների համար է շատ օգտակար եւ իհարկե տրամադրության կարծում է։ Եվ նաև ես գիտեմ մի տնական միջոց, որը սև պղպեղն օգտագործում է, մեկ բաժակ օղու մեջ լցնում են մեկ թեյի գդալ պղպեղ, խառնում են եւ այդպես խմում, դա շատ օգտակար է իդեպ հարբուխի եւ մրսածության դեպքում, հարբուխի հիվանդությունների դեպքում, իսկապես ես ինքս փորձել եմ մի քանի անգամ։ Այո, եւ լավ է, չէ՞, բավականին լավ եւ ընդ որում արագ ազդեցություն է գործում, շատ արագ, այսինքն կարող ես խմել եւ ընդհանրապես ժամ-ժամ ազդեցությունն է եղել։ Չէ, հավատա չէ, որովհետեւ որ դու ալկոհոլի ազդեցությունից դուրս ես գալիս, սկզբնական շրջանում այդ տպավորությունն է, բայց երբ որ ալկոհոլի ազդեցությունը կորում է, հասկանում ես, որ չէ, դու իսկապես լավ ես։ Եվ հետո մի բաժակը առանձնապես մեծ ազդեցություն չի կարող գործել։ Դե կան մարդիկ, որ նաև ոչ միայն հարբուխի ընթացքում են օգտագործում սև պղպեղը, նաև իհարկե դիմակներ են դնում գլխամաշկի համար, նախատեսված դիմակներ են դնում։ Մարդուն եթե ասենք տեսնես համբուրել կծրությունից փախնես։ Եվ իհարկե երեխաները օգտագործում են գլխամաշկը, մի համբուրի, ասում եմ, ասում գլխամաշկը համբուրել։ Դե օրինակ ճաղատ եք բռնել, նայում եմ տենում ու միանգամից դպրոցական տարիքի երեխաները հետները տանում են դպրոց, որպեսզի փրշտան։ Այո, փրշտան, այո, նույնպես փրշտոց է առաջացնում։ Ահա այդպեսի համոզվեցիք, որ դրական եւ տրամադրությունը բարձրացնող հատկություն ունի։ Այո, շնորհակալություն, կարծում եմ եւ նաեւ ովքեր չգիտեին օղու տարբերակը կփորձեն, ովքեր չգիտեին աշակերտներից վաղվանից արդեն իրենք կփորձեն նաեւ փրշտալու միջոցով դասերից ազատվել եւ փախնել դուրս եւ նմանատիպ շապ այլ բաներ, նաեւ անիսոնի օգտակարություն։ Ես եթերի ընթացքում երեխաներին մի ուրիշ լավ մեթոդներ էլ կարաճարկեմ։ Լավ, այսինքն չենք ռոպագանդա։ Աշյան շատ լավ վարպետացած է, ինչպես կարելի է փախնել դասից, ինքը ունի երկաթորիակ, ինչպես փախչել դասից, գիտական աշխատություն է, այո, կարծում եմ նա գնի։ Ինչև է սա։ Շատ հետաքրքիր է։ Եվ շնորհակալություն Գարնան ջան, քեզ եւս մեկ անգամ մաղթում ենք բարձր գարնանային ուրախ տրամադրություն։ Ես նույնպես ես ավելի կրկնակի եւ քառակի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք, սիրելի բարեկամներ, այժմ կարճատև դաթար կլինի, որից հետո սիրով կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր աշխատանքը բաց սենյակի եթերում։ Եվ այսպես էլի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր եթերը եւ արդեն մեր հյուրասրահը բացել է ինտերները եւ համոզված եմ, որ դուք եք տեսնելով մեր հյուրին, բավականին դրական լիցքեր կունենաք եւ բարձր տրամադրությամբ կհետևեք մեր եթերին։ Այսօր մեր հյուրն է Ստեփան Զորյանի տուն թանգարանի տնօրեն, բանաստեղծուհի Լենա Անթարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։
Գիտեք, որ ձեզ տեսնում եմ, պայծառանում եմ, այս ձեր արևածաղիկների նման եք դուք, ու հրաշալի է ձեր երևույթը այս տաղավարում ինձ հետ միասին։ Շնորհակալություն, մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ այսօր մեզ հետ մեր տաղավարում եք։ Եվ նաև ուզում եմ թե մեր ստեղծագործական խմբի անունից շնորհավորել ձեզ այս դերևս ընթացքի մեջ գտնվող միամսյակի շրջանակներում, մաղթել, որպեսզի միշտ լինեք առողջ և ձեր պես պայծառ դրական լիցքերով ուղղակի ամենալավն ու բարին ենք ուզում ձեզ ցանկանալ։ Սիրակ ջան, պատկերացրու, այն ինչ որ ես պիտի ասեի, դու արդեն ասացիր, հա, անկեղծ ասած, իհարկե մարտի 8-ից մինչև ապրիլի 7, չէ, բայց դուք հատկապես արդեն այս նոր գեղեցիկ ընտանիքը, որ կազմել եք, ես ձեզ եմ ուզում շնորհավորել և անցնել առաջ ու ասել, ինչ երջանիկ եմ ես, որ դուք կաք իմ կողքին։ Եվ ամեն օր է այս ծաղիկների նման, այդ ժպտացող երեխաների նման անցուդարձը բերում է ասելու, որ երբեք գարնանային օրերը չեն ավարտվում։ Ուր որ է հիմա մեր այգու ծաղիկները կծել են, ուր որ է մեկը մյուսին կփոխարինի և գեղեցկությունն ինքը ինքնին գարուն է։ Կապրի, այո։ Եվ նաև նշենք, որ երեք գրողների համաշխարհային օրն էր, պոեզիայի օրն էր, և այդ արդիվ ևս ուզում ենք ձեզ շնորհավորել, քանի որ փաստացի մի ամսյակը ձեզ համար նաև կրկնակի տոնի է վերածվում, և խոսենք երևի թե մի փոքր Ստեփան Զորյանի տուն թանգարանից, որովհետև գուցե և ոմանք չիմանանալ, ես շատ լավ գիտեմ, թե ինչ աշխատանք է կատարվում, այո, այնտեղ, և նաև կուզեինք իմանալ հատկապես այդքան աշխատանքի արդյունքը, բնականաբար զգացնել չտալ ուղակի չի կարող, հետաքրքիր է ինչ տեղաշարժեր են լինում, այցելությունների ավելացում կամ առհասարակ ինչ նորություններ կան։ Ասեմ մի կարևոր բան, որ այո, երեք լրացավ պոեզիայի միջազգային օրը, համաշխարհային օրը, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն է կազմակերպել 1999 թվականից, և պատկերացնում եք, իսկապես շոյված են բոլոր այն պոետները, որոնք անգամ թեկուզ մի տող են գրել, հա, որտեղ մտնում են մեխանիկորեն այդ խմբի մեջ, և եթե կանգ առնեմ Հովհաննես Թումանյանի, Ստեփան Զորյանի, Հրանտ Մաթևոսյանի, Հրաչյա Սարուխանի և մեր բոլոր մեծերի, հա, գալիս եմ այդպես հախուռ ընկերպով լորեցիններին գովերգելու ու ասելու, որ այսօր կա միջին սերունդ, կա երիտասարդ սերունդ, կան գրական ծիլեր, հետաքրքիր երեխաներ, հավատացեք, 3-11-րդ դպրոցին ընդունեցի մեր տանը, չնայած մեր ազատ օրներ, բայց ես փորձեցի չտխրեցնել, ասելով, որ եթե ձեր ցանկությունն է Զորյանի տուն թանգարանում ձեր հետաքրքիր միջոցառում անցկացնել, հատկապես օրվան նվիրված, ապա թե ոչ, պոեզիան այն բանն է, որ Թումանյանով սկսեցինք, Թումանյանով պիտի երևի թե ասենք հոչաղկացեք, մենք կարող ենք դեռ առաջ գնալ։ Իսկ ինչ մնում է թանգարանին, դուք ամենամտերիմ ու լավ բարեկամներն եք մեր թանգարանի, և փետրվարի 7-ին 10 տարից, աշխատանքային 10 տարից լրացավ Ստեփան Զորյանի տուն թանգարանում, և կարծում եմ, որ դա արդեն տարիների բեռը ուսած, երբ որ գալիս ես, բան ունես ասելու, և ոչ միայն ասելու համար եմ ասում, դա ասում եմ նրա համար, որ սկիզ դրեցինք մեր Հարգարջան քաղաքապետի շնորհիվ և աշխատակազմի շնորհիվ գեղեցիկ միջոցառում ներողություն վերանորոգում կատարվեց, և արդեն իսկ այդ դռները չէր կարող փակ լինել, հնարավոր չէր ուրեմն անել մի բան, բայց չընդունել հասարակությանը, այն լայն խավին, այն երիտասարդությանը, այն երեխաներին, որոնց համար այդ տունը պիտի վերակառուցվեր, և այդպես եղավ, արդյունքը եղավ այն, ինչ որ եղավ, արդյունքում տարիներ շարունակ մենք փորձեցինք աշխատակազմով իհարկե և գեղեցիկ միջոցառումների կազմակերպչական աշխատանքներով, և ինչու չէ, 3 ծրագրեր կայացրինք, որի շնորհիվ հարստացրինք թանգարանը, հատկապես էլեկտրոնային, ես չեմ մոռանում, որ մեքենագրական մեքենա եմ ընդունել այդ սեղանին, և չեմ էլ զարմանում, որտեղ ինքս մեքենագրել սիրել եմ, դեռ ունեմ իմ տանը, դրանք արդեն դառնում են հարստություն, անցյալի վերհուշը մինչև այսօր։ Իհարկե,
Այսինքն կարելի է նաև եզրակացնել, որ երիտասարդությունը բավականին ակտիվ է, բավականին ակտիվ էքսկուրսիաներ են ունենում նաև ձեզ մոտ։ Այո, այո։ Ես կանգ առնեմ մի կարևոր բանի վրա, որը թերևս մեզ համար, մեր դպրոցներին եմ ուղում ասելիքս և բուհերին, տարիներ շարունակ և պրակտիկանտներ էին գալիս մեր մանկավարժական ինստիտուտից և քանի տարի շարունակ այդ պրակտիկանները և Երևանից, և ինչու չէ, նույնիսկ Մոսկվայից, այդ այցելությամբ այդ պրակտիկանները, որոնք անց ենք ասնում հենց մեր գիտական կազմի հետ, մեր աշխատակազմի հետ, որոշակիորեն և նրանց աշխատանքներ թեթևացնում ու հարստացնում ուսանողներին, և նաև մեր աշխատանքը արդեն երևում էր, որ ուրեմն այստեղ կա աշխատանք, որտեղ պիտի նաև փոխանցեն երիտասարդությանը։ Իսկ ինչ մնում է դպրոցների տարիներ շարունակ այցելությունը ավելին լավ է եղել, քան պիտի անկեղծանամ ու ասեմ այս տարիներին, այո, որտեվ տեսեք, եթե ես բոլոր տնորեններին գիտեմ, ասենք գրականության ուսուցիչներին գիտեմ, և ընդհանրապես այդպես լայն հասարակության մեջ ապրող մի մարդ, կարողանում եմ ես նրանց թեկուզ փողոցներում ասել, ինչու չեք գալիս, ինչու չեք գալիս։ Այցելությունը միանշանակ կազմակերպում է ավելի շատ այսպես միջոցառումների շնորհիվ, որտեղ տարվա կտրվածքով համարյա պիտի ասեմ 20-ից ավել միջոցառումներ ենք անում, եթե հունվարը սկսում ենք նոր տարվա գեղեցիկ միջոցառումով, ապա թե ոչ հունվարի 28-ը բանակի օրն է, մեր գիտեք արդեն ներկա եք լինում, բանակի օրվան գալիս են մեր զինծառայողները, որոնք պահպանում են, պաշտպանում են մեր հայրենիքը և սահմանամերձ գոտիներում, այնպես էլ անում ենք, որ հանկարծ չտուժեն ոչ իրենք, ոչ մենք, որտեղ բոլորն ուզում են ներկա լինել։ Հարյուրավոր, կարող ասեք ուր են այդ զինվորները, հարյուրավոր զինվորներ ներկա են լինում և փառավորում են այդ տունը։ Այնուհետև գալիս ենք ասելու թումանյանական, գիտեք Թումանյանի ծննդյան օրը 19-ն է և թումանյանական այդ օրն ենք անցկացնում գիրք նվիրելու օրվան, նաև երիտասարդությանը, մեր երեխաներին տանելու դեպի կրթական մակարդակը բարձրացնելու առումով, ասելով, որ գրքից հեռու պիտի չմնալ, և մենք ենք գրքեր նվիրում իրենց, և ուրեմն գրքեր են բերում մարդիկ, որոնք հավատացեք, վերջերս տատիկեր եկավ, ասեց, իմ որդիս ասել է, որ այս գրքերը կտանեք Լենա Անդարանյանին կտակ, տիկին Վիկտորիայից ես շնորհակալություն եմ հայտնում և հուզվում եմ, որտեվ այդ գրքերը ես գիտեմ, թե նա ինչպես էր ձեռք բերել, իսկ այսօր արդեն նա գտել է, նրանք գտել են, որ պիտի թանգարանում գտնվի, թանգարանի գրադարաններում։ Այնուհետև հիմա արդեն գիտեք, փետրվար, մարտի մեջ ենք, մենք հա մարտի 10-ին մենք կանանց նվիրված գեղեցիկ միջոցառում արեցինք և բազմազավակ մայրերին հրավիրեցինք մարտիկ, որոնց թվում է, թե այդ երեխաները, որ բերել են, ուրեմն երեխաներին մենք բոլորս պիտի պահենք, այո, անշուշտ պիտի պահենք մեր վերաբերմունքով, մեր մոտեցումով, դա կլինի մանկապարտեզում, դպրոցում, թե բուհում, նշանակություն չունի։ Եվ կարևորը նա էր, որ երիտասարդ կազմ էր, ամեն մեկը 5-6 երեխա ուներ, ես ուրախացած ասացի, գիտեք աղջիկներ, հանկարծ ձեզ չթվա, թե մեծ բան է կարել, իմ մայրն էլ 7 երեխա է ունեցել, և հավատացեք, ասեցի, երբեք այդպես դրոշը մայրս չէր առել ու ասել, գիտեք ես 6 երեխա, 7 երեխա եմ ունեցել, ամեն մեկը սիզորու ենք, ուրեմն հայրենիքը պապանելու համար, հող հայրենին ուրեմն մեծացնելու համար այդ տարածքում, մեր երեխաներին երջանիկ տեսնելու համար, լինել այդ բազմազավակ մայրերի կողքին։ Եվ ես նրանց հել եմ շնորավորում, և ընդեղ մեզ հետ էին նաև մեր ժողովրդական արտիստուհի Ռոզա Մխիթարյանը, տիկինը Ռոզա Մխիթարյանը, ես նույնիսկ օրինակ վերեցի որդեգորույս մորը ներկայացնելով նրանց, այսինքն անընդհատ նրանց այդ խեղճությունից հանելու, որ մի խեղճացեք, հպարտ եղեք, դուք ունեք լավ երեխաներ և դուք եք այս երկրի տերը, հավատացեք, ես հավատում եմ դրան։ Շատ լավ, շնորհակալություն, և նաև ես կուզենայի մի փոքր խոսեինք հատկապես գրողների, երիտասարդ սերնդի մասով, կարող ենք համեմատության մեջ դնել նախորդ տարիները, հատկապես սովետական ժամանակաշրջանի ակտիվությունն ու հիմիկվանը, թե շատ տարբեր է։ Սևակ ջան, ես 1989 թվականի
խսմի վերջին գրողների միության անդամն եմ։ Պատկերացնու՞մ եք ինչ, 89-ից հետո արդեն մենք դարձանք Հայաստանի գրողների միության անդամներ։ Ես բախտ ունեցա Մարկովի ստորագրությամբ ստանալ այդ տոմսը, եւ այդ տոմսը միշտ այդ իրոք փայփայելով եմ պահում, որտեղ ես ժամանակի մեջ երջանիկ եմ եղել, ինչու՞, մեծ գրողների հետ ճանապարհ եմ անցել։ Հայաստանի գրողների միության ռոպագանդայի բյուրո գոյություն ուներ, որը Վարդգես Պետրոսյանն էր բացել, դուք գիտեք, մեծ արձակագրին, գրողների միության նախագահն էր այն ժամանակ, եւ ինձ վստահելով յետաս արդ կադր էի ձեզ նման, վստահել էին, եւ քաղաքը ուրեմն այդպես այդ աշխատանքը, որ պիտի տարվեր, ես տանում էի, հրավերքները լինում էր այսպես, զանգահարում էինք մեր գրողներին, օրինակ Հովհաննես Շիրազին, ուրեմն Համոս Սահյանին, Սիլվա Կապուտիկյանին, Վահագն Դավթյանին, Հրաչյա Հովհաննեսյանին, բոլոր մեծերի անունը կարող եմ տալ, Շահեն Թատիկյանով, բոլորին կարող եմ ասել, բոլորին ընդունել եմ, եւ գեղեցիկ միջոցառումներ կազմակերպել այն ժամանակ եղած գործարաններում, ֆաբրիկաներում, ուրեմն բուհերում, դպրոցներում, պիտի ասեմ, եւ հավատացեք, հրաշալի միջոցառումներ էին դրանք, հանդիպումները, ուրեմն այնտեղ սոցիալապես խավ բան գոյություն չուներ, որ ասեին, սա պիտի լինի, նա պիտի, ամբողջ դալիճում հավաքվում էր գործարանի աշխատակազմը, նրանք, ովքեր սիրում էին պոեզիա, սիրում էին այդ գրողին, եւ ընդհանրապես տեղ ու դաթար չեր լինում, պատկերացրեք, հիմա այդ մեծերը գնում են, չէ, բայց նրանց էի միացնում նաեւ մեր լորվա գրողներին, մեր Ռազմիկ Պողոսյանին, Գալուստ Գալստյանին, Գրետա Մկրտչյան, Մհեր Բեժանյան, Նորիկ Սաֆարյան, իհարկե մենք նորայրովս սկսեցինք մեր այս աշխարհում, ես այդպես սկսեցի մուտք գործել գրողների բաժանմունք, եւ այսպես աշխատանքը, այնուհետեւ Հրաչյա Սարուխան, այստեղ այն ժամանակի համար ես երիտասարդն էի, հա, իսկ երբ որ արդեն տարիների այդ ճանապարհը անցնելուց հետո այդ անիմաստությունը եղավ, ուրեմն երկաշարժը ինքը իրեն սև գործն արեց, եւ ասեմ, ինչ որտեղ այդ փլուզման այդ եւ սովետական, ասենք, արդեն այդ կազմի մասին է խոսքը, եւ ասենք 88-ը արդեն առանձնահատուկ իրեն պիտի ճանապարհ ցույց տար, հիմա ինչ կարող եք անել, հավատացեք, քաղաքում այնպես էր, որ մեծամասամբ չկային, դուրս էին եկել, ես երբեք չլքեցի մեր քաղաքը, ես 1974 թվականից մինչև 2006 թվականը աշխատել եմ կերպարվեստի թանգարանում, երբեք չեմ լքել իմ աշխատանքի վայրը, եւ հավատացեք, ամբողջ այդ ժամանակահատվածում էլի մտածում էինք, ինչ նոր բան անենք, որ գեղեցիկ լինի, դա կերպարվեստի թանգարանի ցուցահանդեսներն էր, թե մեր մտավորականները, որոնք պիտի եւ երկեին, եւ արտնացումը լիներ նորից, եւ այսպես ողբերգակի տեսքով չմնայինք, չվերջանայինք, հա, ի վերջո մեր ազգը Փյունիկ թռչունի նման վեր է խոյանում եւ դուրս է գալիս անհնարին բոլոր ճանապարհներից, եւ պիտի ասենք, որ նաեւ հաջողվել է այդ առումը, որովհետեւ գուցե նախորդ տարիներից մի քիչ քիչ, բայց էլի երիտասարդությունը ակտիվ է, եւ դրա ապացույցը նաեւ այդ միջոցառումների մասնակցությունն է հենց երիտասարդների։ Եվս մեկ անգամ ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզնից, որ մեր տաղավարում էիք մեզ հետ եւ այս ժամանակը տրամադրեցիք մեզ, եւս մեկ անգամ ուզում ենք շնորհավորել ձեզ եւ նաեւ խնդրեմ ձեր մաղթանքը մեր հեռուստադիտողներին։ Ես ուզում եմ հող հայրենին ամուր լինի, ես ուզում եմ մեր սահմանում գտնվող երիտասարդները, այն երեխա ձևով գնում են, հետո երիտասարդ, հետո արդեն ամրացած տուն են վերադառնում, բոլորը տուն դառնան, ոչ մի ծնողի աչքի արցունք չտեսնենք, եւ մեր երիտասարդ գրողներին, քանի որ երեք լրացավ մեր ուրեմն պոեզիայի միջազգային օրը, բոլորին շնորհավորում եմ անխտիր, եւ հավատացեք, որ նրանք կան, գալիս են, իմ Հրայրը Հակոբյան, ուրեմն Էլֆիկ Զորաբյան, Արթուր Միկոյան, այսպես աղջիկները Ռուզաննա Հովասապյան, ինչքան անուն ուզում եք, հիմա գտան, որտեղ կասեք, բա այս որտեղ են, իրենք կան, ստեղծագործում են, Մանուշակը վերջերս գիրք լույս տեսրեց, եւ սրանք բոլորը նոր գրքերով հանդես եկան, եւ նրանցից հետո արդեն ասում եմ, գալիս է մի հատ փունջ գրական ծիլերի փունջ, որոնք
լիցքավորում են, լրացնում են այն պակասը, որ մեր հողը երբեք դադար չի առնելու, ստեղծագործական միտքը, ուժը, մենք հարուստ ենք ամեն ինչով։ Բարին ձեզ հետ, ես ձեզնից շնորհակալ եմ։ Շնորհակալություն ևս մեկ անգամ ձեզ, ես ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել սիրելի բարեկամներ, որ այսօր մեր հյուրասրահում հյուրընկալել էինք Ստեփան Զորյանի տուն թանգարանի տնօրեն, բանաստեղծուհի Լենա Անթարանյանին։ Իսկ այժմ շարունակենք, կարճատև դադարից հետո կվերադառնանք և նոր ինֆորմացիայով կփոխանակվենք միմյանց հետ, սիրելի բարեկամներ։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, շարունակում ենք և նորից կխոսենք ոտքերից, կխոսենք ոտքերի հետ կապված հետաքրքիր փաստերի մասին։ Այո, օրինակ կոշիկները Սառցե դարաշրջանում են հայտնաբերվել, այն ի սկզբանե պատրաստվել են կենդանիների կաշուց, իսկ աջ և ձախ ոտքերի համար բաժանումը անհամեմատ ավելի ուշ է ի հայտ եկել և ի հայտ է եկել հին Հռոմում։ Եվ նաև 1324 թվականին Անգլիայի Էդուարդ II թագավորը ստեղծում է կոշիկի չափման միավոր, որը հացահատիկի տրամագծի մասին է, այսինքն 0.838 սանտիմետր երկարությամբ, իդեպ չափման այս համակարգը մինչև այսօր էլ գործածության մեջ է։ Իսկ հետաքրքիր մի փաստ նաև ներկայացնեմ, որ հին Չինաստանում աղջիկները դեռ մանուկ հասակում ոտքերը կապել են, ոտնաթաթերը կապել են վիրակապերով, որպիսի նրանք չմեծանան, քանի որ երբ ոտքերը մեծ են լինում, նրանք չեն կարողանում ամուսին գտնել իրենց համար։ Իսկ ահա ես մի հետաքրքիր բան եմ ուզում ասել բոլոր այն հատկապես տղաներին, ովքեր կոշիկ են գնում առնելու, այդ ժամանակ թող իրենք կոշիկները, նոր կոշիկները փորձեն կանգնած վիճակում, որովհետև կանգնած ժամանակ մարդու ոտքի չափը երկու միավորով ավելանում է, այսինքն դու կարող ես նստած ժամանակ ընտրել քեզ հարմարավետ կոշիկ, գնել այդ կոշիկը և հետո կանգնել ու պարզել, որ այն երկու համար փոքր է։ Իսկ հասարակական բաղնիքներում և լողավազաններում ոտաբոբիկ քայլելը շատ վնասակար է, քանի որ այն կարող է առաջացնել բավականին շատ հիվանդություններ, օրինակ սնկային հիվանդություններ, չասենք թե ինչ վատ հիվանդություններ, կարևորը այն է, որ պետք չէ քայլել ոտաբոբիկ։ Եվ իհարկե վերջում պետք է անպայման հիշենք, որ աշխարհում այս պահի դրությամբ ամենահին ոտնամանը, որպես այդպիսին, դա հայտնաբերվել է Հայաստանում, դա տրեխն է, որ այս պահին պատմում է Հայաստանի պատմության թանգարանում, այնպես որ մենք ևս մեկ հպարտության առիթ ունենք, որ մենք որ կոշիկ էինք հագնում, իրանք ուր էին։ Ինչ կապված է հայրենիքի և հայրենասիրության մասին, Սևակին պետք չէ հարց տալ, ինչև է կընդհատենք մեր եթերը և կվերադառնանք մեր ընթացքին։ Մնացեք մեզ հետ։ Փոքրինչ մեկ վեց կադր և կվերադառնանք հաղորդ։ Շարունակում ենք մեր ընթացքը և կրկին բարելույս ենք մաղթում նրանց, ովքեր միացել են, ճիշտ պահին եք միացել, քանի որ մեզ մոտ տատիկի դեղատոմսն էին։ Ինչ է պատրաստել տատիկը մեզ համար։ Այնպես որ վերցրեք թեյի գավաթը, սուրճը և պատրաստեք գրիչը և թուղթը, որպեսզի գրի առնեմ։ Այո, նաև դա կարելի է պատրաստել, այս անգամ ես հակադարձ հարցով քեզ դիմեմ, Ասիա ջան, քանի որ դու միշտ ինձ ես հարցնում, հիմա էլ ես քեզ եմ ուզում հարցնել, քանի որ ես չգիտեմ, իսկ ինչ է այնուամենայնիվ այսօր պատրաստել մեզ համար տատիկը։ Մեր համար տատիկը պատրաստել է թուզ։ Թուզ է պատրաստել, այո, և կխոսենք թզի օգտակար հատկություններից այսօր, սիրելի բարեկամներ, որովհետև այն բացի շատ համեղ լինելուց ունի նաև բազմաթիվ օգտակար հատկություններ։ Այ օրինակ թուզը թարմեցնում է շնչառությունը և բերանի տհաճոտից ազատվելու համար պետք է ընդամենը ուտել 2-3 թուզ։ Եվ նաև պետք է նշենք, որ թուզը մեծացնում է օրգանիզմի ակտիվությունը առհասարակ, ընդամենը 5 թուզը խառնեք կաթի հետ, թողեք ողջ գիշեր և օգտագործեք առավոտյան։ Երիկամների քարերի առաջացման դեպքում էլ թուզը կարող է շատ օգտակար լինել։ Եվ նաև թուզը քսում ենք դեմքին, պահում ենք 20 րոպե և հավատացեք, այն օգնում է ազատվել ավելորդ կուշտիկներից։ Թուզը նաև իր մեջ պարունակում է կալցիում, որը թույլ չի տալիս այան մեջ նվազեցնել ինսուլինի քանակը։
Եվ նաև նշենք, որ այս միրգը որոշակի նյութեր է պարունակում, որոնք թույլ են տալիս ամրացնել ոսկորային համակարգ։ Այն նաև օգնում է հեշտացնել ջրծաղիկի հիվանդության ընթացքը։ Եվ նաև ոչ միայն թարմ վիճակում, պետք է նշենք, որ թուզը չիր վիճակում նույնպես շատ օգտակար է, այն արագացնում է նյութափոխանակությունը, նպաստում է քաշի նվազեցմանը, որը կհետաքրքրի հատկապես աղջիկներին, ինչպես նաև արագ վերացնում է սկովի զգացումը։ Իսկ կոկորդի ցավերի դեպքում պետք է 3 թուզը խառնել 1 բաժակ կաթի հետ, տաքեցնել այն և տաք վիճակում խմել, այն կոգնի ձեր կոկորդի ցավերի դեպքում։ Իսկ ահա փորկապության դեպքում թզիչին օգտագործեք մեղրի հետ, խմեք ամեն օր, ընդամենը 1 ամիս ժամկետով։ Շնորհակալություն տատիկին, թզի մասին այսքան լավ տեղեկություններ մեզ հասցրել։ Այո, եւ նշենք, որ բոլոր կետերում էլ այն բավականին օգտակար հատկություններ ուներ եւ եզակի դեպքերից էր, երբ որոշակի արգելանքներ չկար դրված, իհարկե այնուամենայնիվ չափի մեջ։ Ահա այդ արգելանքը կարծում եմ արդեն կարիք էլ չկա գրելու։ Այսքանը իհարկե վերջում եւս մեկ անգամ մեր հեռուստատեսողներին ցանկանանք առողջություն, թող նրանք թուզ օգտագործեն միայն որպես քաղցր ուտելիք եւ ուղղակի վայելեն նրա հրաշալի համը։ Այո, իհարկե։ Այսքան այս հատվածում, այժմ կարճատև դադար, տեսնենք ինչ է առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր եթերը եւ հասել ենք մեր հաղորդման արդեն վերջին կանգարին, խոսելու ենք շատ հետաքրքիր մի թեմայի մասին, խոսելու ենք թվի, այնակ քո սիրած թիվը ո՞րն է սեվակ։ 24։ Ինչի՞։ Չգիտեմ, շատ տարօրինակորեն է թիվը, միշտ ինձ հետ կապված է եղել։ Ոչ, այսօր սիրելիներս չենք խոսելու 24 թվի մասին, այսօր խոսելու ենք 12 թվի մասին, թե ինչ հետաքրքիր փաստեր կան այդ մասին։ Այո, եւ խնդրեմ, օրինակ ինչ հետաքրքիր փաստ։ Օրինակ 1949 թվականին ՆԱՏՕ-ն հիմնվել է 12 երկրի միավորման հիման վրա, այո, եւ նաեւ նշենք, որ իլյումինատորների գագաթնա ժողովը բաղկացած է 12 մարդկանցից։ Իսկ Դա Վինչին պահանջել է 12 տարի նկարելու համար Մոնա Լիզայի շրթունքները, այդ առեղծվածային շրթունքները, որը առեղծվածային ժպիտ էր պարունակում իր մեջ։ Ես իհարկե ունեմ իմ անձնական տեսակետ այդ նկարի հետ կապված, որ այն ընդհանրապես սովորական նկար է եւ չգիտես ինչու ժամանակակից աշխարհը փորձում է առեղծվածներ գտնել դրա մեջ, եւ նաեւ նշենք, որ ժամացույցի ժամատախտակը բաժանված է 12 մասի, իսկ ռոպեի սլաքը պատտվում է 12 անգամ ավելի արագ, քան ժամային։ Իսկ Դավիթի աստղն ունի 12 անկյուն։ Իսկ հատ եզերական զոդիական համաստեղությունները 12-ն են։ Բուդդիզմի 12 փուլերի արդյունքում է կատարվում ռեինկարնացիա։ Իսկ Օլիմպի աստվածները 12-ն էին։ Եվ նաև նշենք, որ Դալայ Լաման ունի 12 խորհրդական։ Կլոր սեղանը բաղկացած է 12 ասպետներից։ Եվ M թեորիան հիմնված է 12 ժամանակային սահմանադաշտի հիման վրա։ Հետաքրքիր իրար կապված փաստեր են։ Այո, չնայած որ այսօր ամսի 22-ն է, մենք այնուամենայնիվ խոսեցինք 12 թվից, ինձ թվում է, որ գա ամսի 2-ը, մենք խոսենք 22 թվից արդեն։ Այսքան է, սիրելի բարեկամներ, անկախ թվականակից, անկախ ժամանակից եւ անկախ պայմաններից եղեք առողջ, երջանիկ եւ միշտ ժպտացեք, ժպիտը հավատացեք առողջացնում եւ երկարացնում է կյանքը։ Թեև մարդիկ կապում են տարբեր թվերի տարբեր գույների հետ ինչ որ սնահավատային պատմություններ, պետք չէ դրանց հավատալ, պետք է ընդամենը ժպտալ, ապրել հանգիստ եւ սիրել միմյանց։ Այսօր այսքանը կվերադառնանք մյուս եթերի ժամանակ։ Մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք։